Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանն այսուհետ իր ողջ աշխատավարձը ամսական շուրջ 484 000 դրամ մշտապես կփոխանցի մարտական գործողությունների հետևանքով զինծառայողների կյանքի կամ առողջությանը պատճառված վնասի հատուցման հիմնադրամին, որը ստեղծվելու է օրերս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված օրենքի հիման վրա։ Հիմնադրամին միանվակ կփոխանցվի նաև Կարեն Կարապետյանի նախորդ մի քանի ամիսներին չստացած և կուտակված շուրջ 3 միլիոն դրամ աշխատավարձը։ Ինչպես մեր բոլոր հայրենակիցների, այնպես էլ Կարեն Կարապետյանի ցանկությունն է, որ կարճ ժամանակ անց նշյալ հիմնադրամի անհրաժեշտությունը չլինի։ Սակայն քանի դեռ մենք ապրում ենք մեզ պարտադրված պատերազմական վիճակում, հայրենիքի սահմանների պաշտպանության համար կյանքն ու առողջությունը վտանգած ծառայողների ընտանիքների հոգացությունը պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու պարտքը։ Այնպես որ, բացի աշխատավարձի հիմնադրամին փոխանցումից, ինչպես անցած տարիներին, այսուհետ ևս անհրաժեշտության պարագայում ըստ հնարավորությունների կլինեն նաև այլ աջակցություններ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ։